Շնորհակալություն Բաբ Կենթունյան հանում եք Անդրանիկ Քոչարյան հանում եք Շնորհակալություն Պարոն Գևորգյան գիտեք չէ միշտ շատ տևական ժամանակ ձեր անձի շուրջ միշտ հետաքրքրություն կան Դուք սերճակատագիր եք ապես կապված եղել պարոն Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի կառավարման տարիների հետ այն պայից սկսած երբ որ դուք եւ Վիգեն Սարգսյանը ուսումնառությունից հետո եկաք Հայաստան Եվ գուցե եւ անմիջապես ընդգրկվեցիք նրանց կառավարման ժամանակաշրջանում, հա, որոշակի գործառույթների մեջ։ Ես իմ ձեռքինը ձեր հայտարարագրից 18 թվականի, որովհետեւ ուրիշ բան չգտա, այստեղ կա, որ դուք փոխառության պարտքով տվել եք 200,000 դոլար եւ 90 միլիոն դրամ, չգիտեմ դա մեծ բասատրեք սա ինչ գումարներ են դուք ինչքան հասկանում եք 96 թվականից սկսած միայն պետական պաշտոններ եք զբաղեցրել եւ վերջերս նշվեց նաեւ որ դատարանավորում եք կայացրել ձեզ ուրեմն բերման ենթարկել դատարանի դալիչ հիշեցրեք ինչ քրեական գործի շրջանակում եւ վերջինը ճիշտ են այն հրապարակումները որ ձեր կինը Չեխիայում ունի ընկերություն որը զբաղվում է անշարժ գույքի ուրեմն վաճառքով եւ որ թվականից է այդ գործառույթները իրականացվում շնորհակալություն բարի ես կփորձեմ այս ամենը կապել եվրասիական տնտեսական ինտեգրացիայի եւ տարածաշրջանային համագործակցության կոնտեքստի հետ Հիմա եթե հայտարարագիրը նայել եք, ես չգիտեմ ճիշտ ասած որ թվականի հայտարարագիրն եք նայում, 18 թվականին ուրեմն նշված չի լինի, դա այն աշխատավարձն է, որը ես ստացել եմ Հայաստանի զարգացման ծրագրերի իրականացման հիմնադրամում։ Քրեական գործով հիշեցնելու կարիք չկա, կարծում եմ դուք մամուլից կտեղյակ եք Աննա Դանիբեկյանի որոշման մասին, իսկ կնոջս հետ կապված, այո, դա ճիշտ է, 2016 թվականին հրապարակումներ եղել են, դրանք չեն հերքվել։ Արձագանք Այսինքն որևէ կոռուպցիոն դրսևորում չկա այս ամենի մեջ։ Ոչ։ Դուք չնշեցիք, նշեցիք 200,000 դոլարը, բայց 90 միլիոնն էլ այդ տրամաբանության մեջ է եվրասիական ինտեգրումն։ Այո։ Շնորհակալություն։ Այո, որտեղ այդ փողերը մնացել են Հայաստանում եւ նպաստել են տնտեսության զարգացմանը։ Շնորհակալություն, պարոն Քոչարյան։ Արտուր Ղազինյան, համաձայն։ Շնորհակալություն պարոն Գևորգյան, ձեր զեկույցը իրականում միտված էր ծրագրերին, ապագային պլաններին, ինչը իհարկե այսպես նոու-հաու է այդ ամբյոնից, որովհետև որպես կանոն խոսվում է, թե ինչ է եղել անցյալում, ով ինչ է արել, ու ոնց է իրեն պահել։